Փառքորը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Փառք Աստծո սիրելի քույրերս եւ եղբայրներս, որ այսօր էլ մենք կարողացանք ավարտվել միասին, որպեսզի Քրիստոսի ներկայության մեջ վայելենք Աստծուն, վայելենք միմյանց Քրիստոսի սիրով։ Այսօր կիրակի է, տերունական օր է, այսինքն եկեղեցին ամեն կիրակի նշում է Քրիստոսի հարության տոնը, եւ մենք որպես հավատացյալներ, եթե չենք հավատում Քրիստոսի հարությանը, մեր հավատը փուչ է։ Պողոս Առաքյալ ասում է, եթե մենք միայն այս կյանքի վրա մեր հույսը, այս կյանքի համար է մեր հույսը Աստծու վրա, մենք աշխարհի ամենախղճալի, ամենա, այսպես ասած, ողորմելի մարդիկն ենք, բայց մեր հույսը այս կյանքի համար չի, այս կյանքը մեզ տրված է, որպեսզի մենք նախապատրաստենք ավելի լավ կյանքի, առավել կյանքի, հարությունից հետո եղող կյանքի համար։ Հիմա կարդանք, գիտեք, եկեղեցու ստեղծումից հետո, հիմնադրումից հետո շատ քիչ անցած եկեղեցու մեջ տարբեր պաշտոններ ունեին մարդիկ, տարբեր գործառույթներ ունեին, ոմանք էլ սիրում էին Աստծո խոսքը, հաշվել Աստծո խոսքի մեջ այս բառը, քանի անգամ է գրված, ինչ նախադասությունը, քանի անգամ է գրված, եւ այսպես, ուրեմն, այդ մարդիկ օգնեցին մեզ, օրինակ, ասենք, Հիսուսը խաչի վրա քանի անգամ է խոսացել, հա, 7 անգամ, այսպես հաշվել են մարդիկ, կամ ասում են, որ ես անձամբ չեմ հաշվել, բայց վստահում եմ այդ մարդկանց, ասում են, որ ամբողջ Աստվածաշնչի մեջ 365 անգամ գրված է՝ մի վախեցիր, այսինքն ամեն օրվա համար Աստված ասում է՝ մի վախեցիր։ Այսպես հաշվել են մարդիկ, մեր նախնի եղբայրները, քույրերը, եւ մեզ փոխանցել են այս ժառանգությունը։ Այսօր կխոսենք հարությունից եւ կտեսնենք, քանի անգամ է Աստծո խոսքի մեջ գրված հարության մասին։ Բայց մինչեւ բուն նյութին անցնելը, կարդանք Եսայի մարգարեությունից մի փոքրիկ հատված, Եսայի մարգարեության 25-րդ գլուխն է, 25-րդ գլուխ 8-րդ տունը, բայց ես մի քիչ վերևից կկարդանք, հենց սկզբից կկարդանք, որովհետև այստեղ փառաբանություն կա Աստծուն, Եսայու հետ կարող ենք մեր սրտի մեջ փառաբանենք Աստծուն։ Թող փառավորվի Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ով Տեր, դու ես իմ Աստվածը, պիտի մեծարեմ քեզ, պիտի փառաբանեմ քո անունը, քանզի սքանչելի գործեր կատարեցիր։ Քո վաղեմի խորհուրդները հավատարմությունն ու ճշմարտությունն են, որովհետև քաղաքը հողագույթի վերածեցիր, պարսպապատ քաղաքը փլատակների, որպիսի օտարների պալատը քաղաք չլինի, այն երբեք չի վերաշինվելու։ Այդ պատճառով քեզ պիտի փառաբանի զորավոր ժողովուրդը, ահարկու ազգերի քաղաքը պիտի վախենա քեզանից, քանի որ դու զորություն եղար աղքատին, նեցուկ չքավորին, նրա նեղության մեջ ապաստան փոթորիկից, հովանի տակությունից, երբ ահարկուների պորտկումը պատի դեմ հարվածող փոթորիկի պես էր, դու պիտի նվազեցնես օտարների աղմուկը, ինչպես չոր տեղում տակությունը, ինչպես ամպիստ վերում եղող տակություն, ահարկուների ճյուղը ցած պիտի բերվի, եւ այս լեռան վրա զորաստերը ամբողջ ժողովրդի համար պարարտ բաների խնջույք է անելու, հին գինիներով, ծուծով լի պարարտ բաներով, հին ու մրուրից զտված գինիներով խնջույք, եւ այս լեռան վրա նա կործանելու է ամբողջ ժողովրդի վրա եղող երեսի ծածկոցը եւ բոլոր ազգերի վրա տարածված վարակույրը։ Նա մահը հաղթության մեջ պիտի կլանի, եւ Տեր Աստված պիտի ջնջի արտասուքը բոլոր երեսներից, եւ իր ժողովրդի նախատինքը պիտի վերացնի ամբողջ երկրի վրայից, քանզի Տերը խոսեց։ 7 ու 8-ը կարդանք նորից։ Այս լեռան վրա նա կործանելու է ամբողջ ժողովրդի վրա եղող երեսի ծածկոցը եւ բոլոր ազգերի վրա տարածված վարակույրը, այսինքն ազգերի վրա, բոլոր ազգերի վրա ծածկոց կար, վարակույր կար, ինչ նշանակում երեսի վրա վարակույր, նշանակում չես կարողանում տեսնել, նշանակում կուրություն կար հոգևոր, եւ ասում է՝ Տերը պիտի վերացնի,
Ինչպես պիտի վերածներ։ Պիտի վերածներ Քրիստոսի հարությունով։ Տեսեք ինչ ասում հաջորդ տունը, 8-րդը։ Նա մահը հաղթության մեջ պիտի կլանի։ Ինչպես պիտի մահը հաղթության մեջ կլանի։ Սա հարության մասին է խոսքը, որ Քրիստոսի հարությունից հետո բոլոր ազգերը, ովքեր հավատում են Քրիստոսին, ահա իրանց մահը պիտի այդ հաղթության մեջ, այսինքն Քրիստոսը, որ հաղթեց մահվանը եւ հաղթեց գերեզմանին, այդպես հաղթության մեջ պիտի կլանվի մեր բոլորի մահը։ Հիմա, ինչպես խոստացա, մեր եղբայրները ժամանակի ընթացքում հաշվել են, որ Սուրբ գրքում նշվում է հարության 7 դեպք։ 7 դեպք։ Առաջի դեպքը գրված է 3-րդ թագավորած գրքում, 3-րդ թագավորների գլխում, 17-րդ գրքում, 17-րդ գլուխ, 17-ից 22 տները։ Հիմա Գ թագավորած 17, 17-ից 22։ Այս ամենից հետո այնպես պատահեց, որ այդ կնոջ տան տիրուհու տղան հիվանդացավ։ Նրա հիվանդությունը շատ ծանր էր, այնպես որ նրա վրա շունչ չմնաց։ Եվ կինը ասաց Եղիային, մարդ Աստծո, ինչ ունես ինձ հետ, միթե եկել ես, որ իմ մեղքը ինձ հիշեցնես և իմ որդուն սպանես։ Նա ասաց կնոջը, որդու տուր ինձ, նրան վերցրեց մոր գրկից և իր բնակած վերնատունը տարավ, որտեղ ինքը բնակվում էր, և նրան իր անկողնու վրա պարկեցրեց։ Ապա տիրոջն աղաղակելով ասաց, Տեր իմ Աստված, միթե այս որբի վայրի կնոջ վրա էլ, ում մոտ ես սպանդուխտ եմ, չարիք ես բերելու նրա որդուն մահացնելով։ Եվ երեք անգամ ամբողջ հասակով ձգվեց երեխայի վրա, ու տիրոջն աղաղակելով ասաց, ով Տեր իմ Աստված, աղաչում եմ, այս տղայի շունչը թող վերադառնա իր մարմնի մեջ։ Եվ Տերը լսեց Եղիայի ձայն, ու Եղիայի շունչը իր մարմինը վերադարձավ ու նա կենթանացավ։ Եղիան նրան վերցրեց ու նրան վերնատնից իջեցրեց ու մորը տվեց։ Եղիան ասաց, տես, տղատ կենթանի է։ Եվ կինն ասաց Եղիային, հիմա սրանով իմացա, որ դու Աստծո մարդն ես ու քո բերանում Աստծո խոսքը ճշմարիտ է։ Առաջի դեպքը այս կնոջ դեպքն էր, որ Եղիան, ուրեմն Եղիան կենթանացրեց, եւ տղան մահացել էր, բայց Եղիան աղոթք արեց եւ տես, ասում է, երեք անգամ պարկեց տղայի վրա։ Մենք այս դեպքի համար, եթե հիշում եք, մի անգամ խոսել ենք, որ այս կինը, այստեղ օգտագործված նյութերը, փայտը, հիշում եք, չէ՞, փայտը, յուղը, բանը, որ ջուրը, որ խորհրդանշում էր մկրտությունը, Քրիստոսի խաչը և օծությունը, այսինքն Սուրբ Հոգու խորհուրդն ուներ, և ահա այսպես սրանից հետո էլ տեսնում ենք, որ նույն դրանից հետո արդեն շարունակությունը հարության խորհուրդն է գալիս, որ Քրիստոսի, ուրեմն Քրիստոսի անունով մկրտվածները կամ Սուրբ Երրորդության անունով մկրտվածները, տեսնում ենք Եղիան երեք անգամ պարկեց տղայի վրա, որը խորհրդանշում էր Սուրբ Երրորդությունը, Սուրբ Երրորդության անվան մկրտվողները և Սուրբ Հոգուոծությունը ունեցողները, ուրեմն պետք է, ուրեմն հարություն առնեն, ինչպես այս երիտասարդը հարություն առավ, և այս երիտասարդը գիտենք, որ հեթանոս էր, և ուրեմն և սա նորից խորհրդանշում էր, որ հեթանոսներից պետք է, ուրեմն հեթանոսները պետք է միանան Աստծո ժողովրդին, և պետք է, ուրեմն հարությունը ժառանգեն, ոչ միայն խոստումը, որ Իսրայելն էր տված, այլև հեթանոսներին էլ պիտի տա։ Ես չգիտեմ, մենք մեր ժամանակը ինչքան է ներում, կհասցնենք արդյոք նաև այս բաների, բայց ես կարճ, շատ կարճ կասեմ, որ չծանրաբեռնեմ քարոզը, որովհետև շատ հաճախ այսպես բաներ, որ ասում ենք, մարդիկ հիմնական պատգամը մոռանում են և այս բաներն են հիշում, բայց շատ կարճ կասեմ, որ այս Սարեպտա քաղաքը, ես այսօր հատուկ բացեցի և նայեցի այդ բոլոր նշանակությունները, ուր որ գնացել է այս բոլոր հարությունները, և ամեն ինչ իր սիմվոլն ունի և իր խորհրդանշական մեկնություններն էլ ունի, և սրանից տարիներ առաջ կարդում էի, ինչպես են քրիստոնյաները համասարաններ հիմնադրել Եվրոպայում, ամենտեղ, և ինչ են անցել այդ համասարաններում, ուրեմն բաներից մեկը, առարկաններից մեկը այլաբանությունն ա եղել, խորհրդապաշտությունն ա եղել, և մարդիկ
հատուկ անցել են այս բանը, մենք հիմա կորցրել ենք ցավոք սրտի, եւ այն ժամանակ մարդիկ, որ գրքեր են գրել բանաստեղծությունը, են գրել սայլաբանությունը, շատ են օգտագործել, եւ մարդիկ կարդալով հասկացել են ինչ նկատի ունի, ինչ խորհուրդ ունի։ Եվ գիտենք, որ այլաբանություն շատ կա Աստծո խոսքի մեջ։ Վերջերս կարդում էի Երեմիա Մարգարեի գիրքը, ուրիշ գրքեր էի կարդում, այսպես ուղղակի չի ասում, պետք է պատերազմ լինի, պետք է ասենք դժվարություն լինի, ասում ծովը, ծովերը, օվկիանոսները գրգռացին բան, այսինքն այսպես շուտ այլաբանություն ասում, սա այն ժամանակ այսպես ընդունված բաներ, սովորական բաներ, մարդիկ կարդում էին, հասկանում էին։ Հիմա Սարեպտա նշանակում է ոսկերիչի, ոսկի ձուլելու տեղ։ Ըստ երևույթին այդ քաղաքում տենց ոսկի են ձուլել, բան, բայց տեսնում ենք, որ ահա հավատի, ուրեմն ոսկին գիտենք, չէ՞, ինչ կարևոր է, ոսկին մեր Աստծո խոսքն է, հավատի հիմնական բանն է, ամենաթանկարժեք բանն է, եւ ամենաթանկարժեք բանը մեր հավատի մեջ որ կա, սա, ուրեմն մեր Քրիստոսի հարությունն է եւ մեր անձնական հարության հույսն է։ Հիմա երկրորդ բանը կկարդանք, հարության դեպքը, որ գրված է Աստծո խոսքում, սա գրված է 4-րդ թագավորած գրքում, 4-րդ թագավորած գրքի 4-րդ տան մեջ, սա էլ արդեն Եղիսեի պատմությունն է, եւ այս Եղիսեի պատմությունը, Եղիսեի պատմության մեջ երկու հարության դեպք կա։ Սա էլ իմ իջայլոց ասեմ, որ նորից այդ մեր եղբայրները, որոնք սիրում են հաշվել, ուրեմն հաշվել են, որ Եղիսեն ճիշտ կրկնակի անգամ ավելի շատ հրաշք է կատարել, քան թե Եղիան, քանի որ հիշում եք, որ Եղիսեն Եղիային խնդրեց, ասաց քո հոգու կրկնապատի կթողտա Աստված ինձ, եւ Աստված լսեց եւ տվեց, եւ Սուրբ գրքում Եղիայի հրաշքները, որ նկարագրած է, ճիշտ երկու անգամ ավել Եղիսեն հրաշք է կատարում, եւ փաստորեն երկու անգամ էլ ավել հարություն պիտի լինի այս գրքի մեջ։ Հիմա կարդանք երկրորդ հարությունը, որ արդեն Եղիսեն արեց, 4-րդ թագավորած, 4-րդ գլուխ, 32-36։ Նորից այսպեսի պատմություն նաև կնոջ մի հավատացյալ կնոջտուն էր մնում, որ երեխան մահացավ եւ այլն, եւ ահա Եղիսեն տուն մտավ, տեսավ, որ երեխան մեռած է, իր անկողնու վրա պառկած, կին նվեր է դրել այդ անկողնու վրա։ Ուստի նա մտավ, իրենց երկուսի վրա փակեց դուռը եւ տիրոջը աղոթեց, ապա ելավ, պառկեց երեխայի վրա, եւ իր բերանը նրա բերանի վրա, եւ իր աչքերը նրա աչքերի վրա, եւ իր թաթերը նրա թաթերի վրա դրեց, եւ նրա վրա ձգվեց, ու երեխայի մարմինը տակացավ։ Այն ժամանակ վերադարձավ, տան մեջ այն կողմ պատտվեց, ու նորից ելավ, նրա վրա ձգվեց, ու տղան 7 անգամ փրշտաց եւ աչքերը բացեց։ Այս դեպքը, որ կարդում ենք, տեսնում ենք, որ Եղիսեն պարկում է երեխայի վրա, բերանը բերանին, ձեռքերը ձեռքերին, ասած ձգվեց, ոտքերը ոտքերին, այսինքն սա Քրիստոսի խաչի խորհուրդն էր։ Եվ որ դուրս է գալիս, դուրս չի գալիս, ասում վերա կենում եւ ասում այս այն կողմ պատտվեց, սա էլ խաչի խորհուրդն ուներ։ Հիշում եք, չէ՞, հինուխտում երերալու ընծակ էր, որ քանան վերցնում էր եւ բարձրացնում էր այդ ընծան, եւ այսպես երերացնում էր, այսու այն կողմ էր տանում, այսինքն սա խաչի խորհուրդն է։ Եղիսեն նույնպես խաչի խորհուրդ, այսու այն կողմ է գնում, եւ ուրեմն այս երեխայի վրա պարկելով խաչի խորհուրդն է, որ խաչի միջոցով, Քրիստոսի մահվան միջոցով մենք, որ մահացած ենք, պետք է հարություն ապրենք։ Եվ Սունամացի կինն էր, եւ Սունամ նշանակում է անհարթ, անհարթություն, եւ սա էլի շատ կարճ, այս սիմվոլները շատ կարճ կկանգնենք, որպեսզի պատգամը չծանրանա, այսինքն ամեն տեսակի անհարթություն, ամեն տեսակի բան մեր կյանքում, որ կա, որ խանգարում է հավատին, Աստծո Քրիստոսի հարության հույսը, Քրիստոսի հարության զորությունով մենք կարող ենք հաղթահարել։ Ուրեմն տեսնում ենք, սա երկրորդ, ուրեմն պատմությունն է, որը երկրորդ հարության պատմությունն է։ Երրորդ պատմությունը նորից գրված է 4-րդ թագավորած գրքում, 13-րդ գլխում, 20-21 տները։ Եղիսեն մեռավ, եւ նրան թաղեցին, հաջորդ տարի մովաբացիների հրոսակային գնդերը երկիր խուժեցին, եւ եղավ, որ մի մարդու թաղման ժամանակ ահա մի գունդ տեսան, մարդուն նետեցին Եղիսեի գերեզմանը, մարդը Եղիսեի ոսկորներին դիպչելուն պես կենթանացավ ու ոտքի վրա կանգնեց։ Ո՞ր են հիմա մեր հարգելի, սիրելի բողոքական եղբայրները, որ ասում են, ինչի՞ եք դուք
սրբերի մասունքներ բանանում հարգանք մատուցում, ինչու եք դուք խաչը պաշտում, ինչու եք դուք գերեզ սրբերի գերեզմաններին գնում ուխտեկանում, ահա դեպքերից մեկը, որ սուրբը արդեն մահացած քայքայված մարմինը ոսկորներին կպավ մարդը եւ մեռած մարդը կենթանացավ, Եղիսեն հարություն տվեց մեռնելուց հետո այս մարդուն, ինքը մեռած էր արդեն, բայց իր ոսկորները հարություն տվեցին։ Սա շատ բան է, եկեղեցին շատ այսպեսի պատմություններ ունի իր մեջ ամբարված, ինչպես են սրբերը, սրբերի մասունքները, սրբերի գերեզմաններին մարդիկ գնացել են, ծանր հիվանդություններից են բուժվել, չէ՞։ Մենք շատ պատմություններ գիտենք, շատ։ Վերջերս կարդում էի մի իսպանացի մի սուրբի մասին, որը շատ սուրբ կյանք էր ապրում եւ հազվագյուտ բան է եկեղեցու մեջ, իրան արդեն կյանքի օրոք իր մասին նամակներ բանել էի կարդում, էլ այն ժամանակվա քրիստոնյաները, որ գրում էին իրան, այդ մարդուն ամեն տեղ միայն սուրբ են անվանում, ինքը դեռ կենդանի է, ասում են էսինչ սուրբը, էսինչ սուրբը բան, եւ ինքը իրան նշանակել էին վանքերից մեկում, քույրերի վանքում, ոնց է կոչվում, կանացի վանքում, հա, բանը խոստովանահայր, խոստովանահայր էին նշանակել, հա, հա, կուսանոցում ապրես Վարդան ջան, կուսանոցում խոստովանահայր էին նշանակել, եւ ինքը եւ բոլոր այդ քույրերը, այդ վանականուհիները, որոնք այդ խոստով իրաց գալիս էին այդ մարդու մոտ խոստովանում էին, իրանց կյանքը ոմանք շատ արագ, ոմանք ժամանակ էր անցնում, սրբանում էր, սուրբեր էին դառնում բոլորը, այդպեսի մեծ, ասում ամեն մեկին գիտեր ինչ ասի, ինչ խորհուրդ տա եւ աղոթում էր իրանց համար, հա։ Վերջը պատմությունը շատ հետաքրքիր, զարմանալի պատմություն է այս մարդու պատմությունը, բայց ուզում եմ վերջը հիշացնեմ, բանը պատմեմ ձեզ, վերջը սա էր, որ ինքը արդեն զգում էր, որ պետք է մահանա, ուրիշ վայրում էր գտնվում, գալիս այդ իր հարազատ վանքը, որտեղ ինքը խոստովանահայրը աշխատել կամ ծառայել, եւ այդտեղ գալիս է եւ ասում է, որ ես մեռնում եմ, բան մի անկողին են տալիս, սպարկում է, ամբողջ մարմինը վերքերով է սկսում պատվել եւ այս վերքերը սկսում են պայթել, թարախ է դուրս գալիս, բան բժիշկ են կանչում, բժիշկը գալիս է եւ սկսում է այս վերքերը լվալ, բուժել, այս բաներ դնել, լաթեր դնել վրեն եւ այլն, եւ քույրերը երազում էին, որ գնան ծառայեն, այս որտեւ ասում է, երբ որ այս թարախակալած լաթերը բանը տանում էին, ասում է անուշոտ էր գալի, մի այլ կարգ էր, թարախից լսել եք մարդու անուշոտ գա, ուրեմն տեսնում ենք, որ Աստված նույնիսկ այդ սրբության ասած մարդկանց մարմինն է օգտագործում, որպեսի, եւ ասում է այս երիտասարդ վանական քույրերից մեկը գնում է այդ իր մեծին, ասում է գիտես բանը, այդ բժիշկը ես տեսա, ասում է բժիշկը գաղտնի այդ վերքերի վրա այս լաթերը, ասում է կտրում էր դմեր ջեբը, բան իրագրբան էլ ես բժիշկը, այս մեծ քույրը, այս երիտասարդ քույրն, ասում է սուս մնա, չես հասկանում, ասում է ինքը բժիշկ է, ինքը դրանք տանում է, իր հիվանդների վրա դնում է եւ հիվանդները բժշկում է, ահա այսպես սրբերի մասունքները, սրբերի ուրեմն մարմինը, սրբերի ոսկորները մենք ունենք, գիտենք լուսավորչի աճը կա մեր մոտ, չէ, գեղարդը կա եւ այլն, սրանք իրոք սուրբ մասունքներ են, սուրբ բաներ են, եւ տեսնում ենք, որ շատ օգտակար են եւ հավատը տակ են պահում, հավատը ուրեմն բան են պահում, եւ այսպես ուրեմն երկրորդ դեպքը, որ կարդացինք, տեսանք, որ Եղիսեն իր մեռած ժամանակ գերեզմանում եղած ժամանակ հարություն տվեց այս մարդուն, որը մահացել էր, եւ ասում եմ Մովաբի գնդերը գալիս էին, Մովաբը, եթե հիշում եք, Ղովտի թորն էր, Ղովտի եւ իր աղջկա, Ղովտի աղջկա, այս մեղքից ծնվեց, եւ Մովաբ նշանակում էր իմ հոր որդի, բայց նաեւ մեկ ուրիշ ձեւով որ թարգմանվում է, կոչվում է ծովի հայր կամ ջրի հայր, ծովի հայր, իսկ աստվածաշնչյան սիմվոլիկայի մեջ ծովը միշտ մեղքի խորհուրդ ունի, եթե հիշում եք գազանը ծովից է լավ եւ այլն, ծովը միշտ մեղքի խորհուրդ ունի, մեղքի հայր, այսինքն մեղքի հայրի գնդերը, սատանայի գնդերը, երբ որ գալիս են մեր վրա, մենք կարող ենք ապավինել եւ մեր ուրեմն կարող ենք ապավինել մեր սրբերի աղոթներին, իրանց դիմելով Սուրբ Լուսավորչին, Սուրբ Տիրամորը, որպեսզի իրանք աղոթեն, եւ այս գնդերը ուրեմն չեն կարա մեր վրա ազդել, ապա մեր մեռած կյանքն էլ ուրեմն հարություն կառնի։ Սա երրորդ դեպքն էր, չէ՞, որ կարդացինք։ Հիմա կարդանք չորրորդ դեպքը, երեքը հինգը տակարանում է այս հարության դեպքերը, իսկ չորս դեպքեր էլ նոր կտակարանից պետք է կարդանք։ Առաջի դեպքը նոր կտակարանից կարդում ենք Մատթեոսի ավետարանում,
9-րդ գլխում 18-ից 26 Կարդամ, թե Հայրոսի աղջկա պատմությունն է, բոլորս գիտենք, չէ՞, կարճացնելու համար ժամանակը չկարդամ, հիշում եք, որ Հայրոսը մոտեցավ իր աղջկա եւ իր աղջկա հիվանդեր եւ մինչ քայլում էին, եկան եւ նրան ասեցին, աղջկդ մահացել է, մի հոգնեցրու վարդապետին, բայց վարդապետը ասեց՝ մի վախեցի, միայն հավատա, ամեն ինչ նաուրա հավատացողին եկավ եւ հիշում ենք, որ հորը մորը թողեց եւ իր երեք աշակերտներին եւ աղոտ քարեց եւ Եվ այդ ժամանակ, երբ որ նա մտնում էր աղջկա մոտ, ծաղրում էին նրան, որովհետև գիտեին, հաստատ գիտեին, որ աղջկա մահացել է։ Բայց երբ որ նա մտավ, ասում է, բռնեց աղջկա ձեռքից եւ աղջիկը ոտքի կանգնեց։ Եվ ոտքի կանգնեց եւ այս լուրը ամբողջ շրջապատում տարածվեց։ Այս պատմությունը Ղուկասի ավետարանում մի քիչ ավելի մանրամասն է գրած, ես կուզենայի այդ հատվածը միասին նայենք, որտեւ այստեղ շատ լուրջ բան կա մեզ սովորացնող Ղուկասի ավետարանի 8-րդ գլուխը այս դեպքը այսպես է պատմում Նրա ձեռքը բռնելով կանչեց եւ ասաց աղջիկ վեր կաց կամ եբրայերեն այդ ժամանակվա արամեերեն լեզվով տալիթա կումի չէ եւ նրա հոգին վերադարձավ ու նա իսկույն ոտքի կանգնեց Եվ նա հրամայեց նրան ուտելիք տալ։ Այսինքն Հիսուսը հրամայեց աղջկան ուտելիք տալ։ Գիտեք, սիրելի քույրերս եւ եղբայրներս, մենք էլ մի ժամանակ մեռած էինք մեր մեղքերի մեջ, ինչպես այս աղջիկը, Հայրոսի աղջիկը, մեր հոգին մեռած էր։ Եվ Հիսուսը մի օր կանչեց եւ ասեց վեր կաց, եւ մեր հոգին հարություն առավ։ Հիմա ի՞նչ ասում Հիսուսը։ Ասում է՝ «Կերակուր տվեք նրան»։ Ինչպես մարմին, ինչպես երեխան ծնվում է եւ իրան լվանում են հոգ են տանում եւ կերակուր են տալի որպեսի աճի սկզբից կաթա տալիս մայրը հետո մեծանալուց ավելի ուրիշ կերակուրներ են տալի պինդ կերակուրներ են տալի այնպես էլ մենք որ հարություն ենք առմեռելներից այսինքն մեր հոգին որ կենթանացել է Քրիստոսի հրամանով եթե մենք չկերակրենք մեր հոգին նորից կմեռնի Հիսուսը ասում է կերակուր տվեք նրան թող ուտի իր ծնողներին Հիսուսը եկեղեցում պատվիրել է, որ մեզ կերակրի։ Հիսուսը մեզ իր խոսքն է տվել։ Հիսուսը մեզ աղոթելու առանձնաշնորհում է տվել։ Հիսուսը մեզ քույրերի, եղբայրների շրջապատում Աստծո անունով հավաքվելու եւ Աստծո անունով երգելու, աղոթելու, խոսելու շնորհ է տվել։ Այս բոլորը հոգու կերակուր են։ Եվ եթե մենք կտրում ենք մեզ եկեղեցուց, կտրում ենք մեզ ուրեմն հավաքույտներից, կտրում ենք մեզ Աստծո խոսքից, կտրում ենք մեզ աղոթքից, Մեր հոգին սոված ամնում եւ սովամահ լինում։ Վերջում մեռնում է։ Դրա համար Հիսուսը հարություն տալուց հետո ասում էր, որ «Կերակուր տվեք նրան թող ուտի»։ Հայրոսը նշանակում էր Յահվենն է կամ Աստված է իմ լույսը կամ լուսավորյալ, այսինքն Աստծո լույսով լուսավորյալ։ Այո, մենք լուսավորվում ենք Աստծո լույսով։ Մենք հասկանում ենք մեր հոգին հարություն առնում, բայց հարություն առնելուց հետո մեր մեռած հոգին, որ հարություն առը, պետք է Աստծո խոսքով ծնվի եւ այդ լույսը պետք է քանի գնա մեծանա ու շատանա։ Հաջորդ դեպքը նոր կտակարանից պետք է կարդանք Ղուկասի ավետարանից էլի 7-րդ գլխից։ Հաջորդ օրը Հիսուսը գնում էր Նային կոչված քաղաքը։ Նրա հետ էին իր աշակերտներից շատերը եւ մեծ բազմություն։ Երբ երբ մոտենում էր քաղաքի դարպասներին, ահա մի մեռել էին դուրս բերում, որբևայրի մոր մեկ հատիկ որդուն։ Համաքաղաքացիներից շատերը այդ կնոջ հետ էին։ Տերը տեսնելով գտած նրան ու ասաց՝ «Միլար»։ Ապա մոտեցավ ու դիպավ դագաղին, նրանք որ տանում էին դագաղը, կանգ առան։ Եվ նա ասաց, «Երիտասարդ, քեզ եմ ասում, վեր կաց»։ Եվ նա, որ մեռած էր, նստեց և սկսեց խոսել։ Հիսուսը նրան հանձնեց մորը։ Նային քաղաք, նային նշանակում է գեղեցկություն։ Գեղեցկությունը, սա Քրիստոսի հարցն է, գեղեցկությունը Քրիստոսի եկեղեցին է։
Եվ այդ քաղաքն է, որը խորհրդանշում էր երկնային Երուսաղեմը, որ խորհրդանշում էր Քրիստոսի եկեղեցին։ Ահա այդ գեղեցիկ քաղաքից մեռել են հանում։ Այսինքն եկեղեցու մեջ մեկ-մեկ մարդիկ եկեղեցու մեջ են, բայց մեռած են հոգեորապես։ Եվ ինչ են մեռնում, որովհետև այս կինը որբե վայրի էր։ Ինչ էր որբե վայրի, որտեվ ամուսինը մեռել էր։ Այսինքն մենք եթե մեր կապը կտրենք Աստծո հետ, մեր փեսայի հետ, մենք կմնանք որբե վայրի եւ մեր հոգին կմեռնի։ Եվ ահա տեսնում ենք այս տղային մոտեցավ եւ հարություն տվեց, նույն այս աղջիկա պատմության նման ասում է՝ տղա վեր կաց եւ այլն, ասում է՝ նստեց, նստելուց հետո ինչ անում, ասում է՝ սկսեց խոսել։ Ահա երբ որ մենք մեր հոգին հարությունը առնում, եթե մոռացել եք, մի հատ կարդամ լսեք։ Եվ նա որ մեռած էր նստեց ու սկսեց խոսել, եւ Հիսուսը նրան հանձնեց մորը։ Հիսուսը երբ որ մեզ հարություն է տալիս եւ վերադարձնում է եկեղեցուն, մեր մորը ինչ է ասում, ինչ պետք է անենք մենք, մենք պետք է խոսենք, մենք չենք կարող լռենք։ Մենք հարություն ենք առել, մեր եւ խոսքը սա վկայությունն է, մեր վկայության խոսքն է, որ ես ժամանակին մեռած էի մեղքերի մեջ, բայց հիմա հարություն եմ առել։ Ժամանակին ես գող էի, հիմա չեմ գողանում, որովհետև Քրիստոսը իմ Տերն է։ Ժամանակին ես հայող էի, այսօր չեմ հայում, որովհետև ժամանակին ես ատում էի մարդկանց, ինչպես են մեր երկի մեջ, չէ՞, ասած մաղձ էր սիրտս, բայց հիմա օրհնություն է բխում։ Ահա մենք պետքա խոսանք եւ անպայման չի բերանով խոսանք։ Մեր կյանքը պետքա խոսա եւ հետո նոր բերանը։ Եվ ահա հնարավոր չի, որ ուրեմն այդ մարդը, մենք որ հարություն ենք առել, չկարողանանք վկայել, որովհետև այդ վկայությունը ինքստինքյան բխում է, ինքստինքյան։ Հիշեք ձեր առաջի օրերը, երբ որ դարձի եկաք, ուզում եք սաղին պատմեիք, չէ՞, ուրախություն էր լսվել։ Դե մեծ մասից այդպես եմ լսել, չգիտեմ, կարողա մարդկա տենց բան զգացմունքներ չի ունեցել, բայց շատ եմ կարդացել, շատ եմ լսել, որ երբ որ մարդը նոր է դարձի գալիս, ասես ուրախություն կա, ուզում է բոլորին պատմի, բոլորին վկայի։ Սա շատ բնական, ուրեմն, ռեակցիա է մեր, ուրեմն, մեռած հոգու հարություն առնելուց։ Հաջորդ պատմությունը Հովհաննեսի ավետարանի, Հովհաննեսի ավետարանում է գրված։ Սա 6-րդ պատմությունն է հարության։ Սա Ղազարոսի հարության պատմությունն է, Հովհաննեսի ավետարանի 11-րդ, ուրեմն, գլուխն է։ Սրա մասին շատ-շատ ենք քրիստոնյաների սիրելի հատվածներից մեկն է, ինչպես Քրիստոսի մուտքը Երուսաղեմ, ինչպես տարբեր տեղեր, ես էլ ես Ղազարոսի հարության պատմությունը շատ ենք լսել, շատ ենք կարդացել, շատ ես էսպես, ինչպես քարը գլորեցին, ինչպես Հիսուսը Մարթայի հետ խոսած, Մարիամի հետ խոսած, ես ամեն ինչը շատ կարևոր նշանակություններ ունեն, բայց այստեղ մի բան եմ ուզում ասեմ, երբ որ Հիսուսը լաց եղավ Ղազարոսի վրա եւ գիտեք, որ մենք երկել ունենք, չէ՞, հոգիս Ղազարոս, մի Ղազարոս է չորեքորյա թաղված մեղքի գերեզմանի մեջ, հիշում եք, չէ՞, երկը, եւ երկի մեջ աղոթում ենք, որ Հիսուս արի ձայն տուր, որպեսզի մեր, ուրեմն, հոգին կենթանանա։ Ահա Հիսուսը, երբ որ Ղազարոսին, եւ սիրում էր Ղազարոսին, Հիսուսը սիրում է մեզ, սիրում է իր մեր մեջ դրած իր հոգուն, սիրում է եւ ուզում է, որ մեռած չլինի, ուզում է, որ մենք կենթանանանք։ Եվ լաց է լինում, երբ որ տեսնում է, որ իր զավակը մեռած է մեղքի մեջ, եւ կանչում է մեզ, ասում է՝ «Վեր կաց Ղազարոս, դուրս արի Ղազարոս, դուրս արի»։ Եվ Ղազարոսը դուրս է գալիս, եւ նա մեր ձայնով կանչեց, 43-ից կարդամ, դուրս արի Ղազարոս, եւ նա, որ մեռած էր, դուրս եկավ, ոտքերը եւ ձեռքերը պատանով կապկպված եւ իր երեսը վարշամակով փաթաթված։ Հիսուսը ասաց նրան. «Արձակեցեք դրան եւ թողեք, որ գնա, կամ թողեք, որ քայլի»։ Ահա գերեզմանի մեջ, մեղքի մեջ արդեն Ղազարոսը փտել էր, 4-րդ օրն էր։ Այսպես շատ հաճախ մենք էլ մեղքի մեջ փտում ենք, նեխում ենք, եւ մեր վրայից, որպեսզի Քրիստոսի անուշ բույրը գա, ինչպես Պողոս առաքյալն էր ասում, մեր վրայից սկսում է մեռելի հոտ գալ, նեխացոտ, որտեղ մենք նեխած ենք, մեռած ենք, եւ մարդիկ մեր կողքերից խախնում են փոխանակ կան Քրիստոսին։ Բայց հույս կա, հույս կա, մենք կարող ենք կանչել Քրիստոսին, աղաչել
ինչպես ես քույրերը աղոթք արեցին, մենք կարող ենք խնդրել մեր քույրերին, եղբայրներին մեր համար աղոթք անել, մենք կարող ենք խնդրել երկնքի մեր քույրերին, եղբայրներին, որպեսզի մեր համար աղոթք անեն, եւ Քրիստոսը կգա եւ կգտա մեր վրա եւ կկանչի մեզ, եւ դրանից հետո ասում է ձեռքերն ու ոտքերը կապված էր, չէ՞, ահա այսինչ որ մենք սատանայի տարբեր ուրեմն բաներով, այս աշխարհի տարբեր հնարքներով կապված ա մեր ձեռքերն ու ոտքերը, եւ մենք չենք կարողանում քայլել, չենք կարողանում գնալ այն ճանապարհը, որ Աստված ա ուզում, եւ ասում ա քանդեք ձեռքերն ու ոտքերը, թող քայլի, ուրեմն տեսնում ենք, որ երբ որ մենք հարություն ենք առնում, ուրեմն մեզ կերակուրա պետք, երբ որ մենք հարություն ենք առնում, մեզ խոսել ա պետք, վկայել ա պետք, երբ որ մենք հարություն ենք առնում, մեզ քրիստոնեական ընթացք ա պետք, եւ սա ա որ ցույց ա տալիս, որ մեր հոգին իրոք հարություն առել, սա ցույց ա տալիս, որ մենք ձևական ուրեմն քրիստոնյաներ չենք, այլ ճշմարիտ քրիստոնյաներ։ Հաջորդ հատվածը, ուրեմն 7-րդ հարությունը, որ պիտի կարդանք, 7-րդ եւ 8-րդն էլ կա, որը այսպես բուն հենց Քրիստոսի հարությունն է, բայց այս երկուսը իրար շատ կապված են, կարծես մի հարության դեպք լինի, բայց մի քիչ տարբեր են, եւ այսպես էլ եւ 7-րդ եւ 8-րդ բաները։ Հա, Ղազարոս, ինչ է նշանակում Ղազարոս։ Ղազարոս նշանակում է անօգնական, անօգնական, այսինքն կապված ձեռքերը, ոտքերը, չէ՞, կամ Աստված է իմ օգնությունը։ Իրոք մենք պետք է մեր հույսը Աստծո վրա դնել, անօգնական մարդիկ, որոնք ոչ մի հույս չունեն, կարող են իրանց հույսը Աստծո վրա դնել, եւ Աստված մեզ մեր մեղքի գերեզմանից ոտքի կանգնեցնի, եւ մենք կսկսենք քայլել։ Ուրեմն Մատթեոսի 27-ից, Մատթեոսի ավետարանի 27-րդ գլուխը, գլխի մեջ այսպեսի մի հետաքրքիր պատմություն կա։ Սանյոթի 52։ Եվ գերեզմանները բացվեցին, լավ, վերևից կարդանք, Հիսուսը մեզ ձայնով աղաղակեց, հոգին ավանդեց, եւ ահա տաճարի վարակույրը պատռվեց երկու մասի, վերևից մինչև ներքև, եւ երկիրը շարժվեց, եւ քարերը ճեղքվեցին, եւ գերեզմանները բացվեցին, ու շատ սուրբ ննջեցանների մարմիններ հառություն առան։ Ահա, սա 7-րդ հառությունն է, որի մասին ասում էի, բայց տեսնում ենք, որ այս 7-րդ հառությունը, այս ավակ ուրբաթի ննջեցանները խիստ կապնված են Քրիստոսի ուրեմն հարության հետ, որտեղ խաչի վրա երբ որ աղաղակեց եւ մահացավ, կարդում ենք Պետրոս առաքյալի մոտ, որ ինքը իջավ դժոխք, չէ՞, եւ դժոխքը ավերեց, եւ այդտեղի այդ սուրբ ննջեցյալներին, Աբրահամի, Ադամից սկսած մինչեւ Աբրահամ եւ այլն, ուրեմն բոլորին հանեց դուրս, եւ որոշ սուրբ ննջեցյալներ տեսնում ենք, որ հարություն առան, ասում են մտան քաղաք, կարդանք շարունակությունը, մտան սուրբ քաղաք եւ շատերին երևացին, եւ սա մի վկայություն էր այդ շատերի համար, որ իրոք էս Քրիստոսը, որին մենք սպանեցինք, ինքն է կյանքի Տերը, ինքն է հարության Տերը, ինքն է մեզ կյանք բարգեւում, ահա նույնիսկ այդ մահացածները, գերեզմաններում դժոխքում եղողները, ուրեմն հարություն առան, եւ սա մեծ ուրեմն բան էր, վկայություն էր։ Իսկ 8-րդ հարությունը, որը այս բոլոր 7 հարությունները, սիրելի քույրերս եւ եղբայրներս, մեկ հարության, միակ հարության ուրեմն խորհրդանիշներն էին, նախա պատմություններն էին, եւ այս բոլոր հարություն առնողները խորհրդանշում էին մեկ իսկ ճշմարիտ հարություն առնողին, Քրիստոս Հիսուսին, որը, ինչպես ասում է Պողոս առաքյալը, Անդրանիկն էր, առաջինն էր հարություն առնողներից, որովհետեւ Քրիստոսը, Քրիստոսով էս հարությունը եկավ, եւ Քրիստոսից հետո ուրեմն Քրիստոսով բան եղավ, այդ հարությունը իմաստավորվեց, եւ Քրիստոսից հետո բոլորս, որ հարություն առնենք, Քրիստոսի նման պետք է հարություն առնենք, այսինքն երկրորդ անգամ չենք մահանալու, այսինքն հարության մարմին պետք է ունենանք, պետք է տեղափոխվենք Քրիստոսի հետ, ուրեմն դրախտ, եւ այնպես այդտեղ հավիտենական ապրենք։ Քանի որ ժամանակ, շատ ժամանակ էլ չկա, վերջացնելով կարդամ մի մեկ հատված Պողոս առաքյալի, ուրեմն Պողոս առաքյալի Կորինթացիներին ուղված նամակից, առաջին նամակից, ուրեմն ահա Կորինթացիներ 15-րդ գլուխ 55 տունը կարդանք ու փառավորենք Աստծո անունը։ Ո՞վ մահ, ուր է քո խայթոցը, ո՞վ գերեզման, ուր է քո հաղթանակը, մահվան խայթոցը մեղքն է, իսկ մեղքի զորությունը օրենքը, բայց գոյություն Աստծուն, որ մեզ հաղթություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով,
Ուրեմն, սիրելի եղբայրներ, հաստատ եղեք, անշարժ մնացեք, միշտ ավելի առաջացեք Տիրոջ գործի մեջ, գիտենալով, որ ձեր աշխատանքը զուր չէ Տիրոջ մոտ։ Ուրեմն, ովքեր որ իրենց հույսը դրել են Աստծո վրա մենակ այս կյանքի համար, ամենախղճալի, ամենաողորմելի մարդիկն են։ Ովքեր որ հավատում են Աստծուն, բայց ստույգ չգիտեն հարություն են կառնելու թե չէ, այդ մարդկանց հավատը կիսատ պռատ է։ Ովքեր որ չեն հասկացել մինչև հիմա, որ քրիստոնեական հավատի, ոնց ասեմ, եզակիությունը, ունիկալությունը եւ հիմնական նյութը Քրիստոսի հարությունն է եւ մեր հարությունն է, շատ մեծ սխալ ունենք մեր հավատի մեջ։ Ուրեմն միշտ հիշենք եւ ամեն կիրակի եկեղեցին հիշացնում է, ամեն կիրակի իրակի նշանակում է Տիրոջ օր, ռուսերեն ավելի լավ, այլ ես բառը Վասկրիսենիե, հենց հարություն բառն է, ամեն կիրակի Վասկրիսենյանը, ուրեմն հարությունն է, եւ ամեն կիրակի եկեղեցին մեզ հիշացնա մեր հավատի բուն նյութը, բուն առարկա, փառք Աստծու, որ մենք պետք է հարություն առնենք եւ ինչպես Եսայի մարգարեն կարդացինք, ինչպես նաեւ հայտնության մեջ կրկնվում այս խոսքերը Տեր Հիսուսը, մեր բոլորի աշկերից բոլոր արցունքները պետք է սրբի, փառք իր Սուրբ անվանը, ամեն։ Ամեն։